Մշակույթ եւ հավասար հնարավորություններ։ Այս երկու հիմնական ուղություններին կարող ենք դասել բրիտանական կանդոկո ժամանակակից պարի թատրոնի հյուրախաղերը Հայաստանում։ Հաշմանդամություն ունեցողներն ու այլ պարողներ մեկ խմբում եւ մեկ բեմին։ Բրիտանական խորհրդի հրավերով ներառական արվեստի ներկայացուցիչները Հայաստան են ժամանում արդեն երկրորդ անգամ։ Հունվարին այցելեցին եւ անցկացրին վարպետության դասընթացներ հայ մասնակիցների հետ։ Խոստացան, որ հաջորդ այցելությունը շատ չի ուշանա եւ պահեցին խոստումը, բայց այս անգամ խումբը ներկայանալու է հայ հանդիսատեսին գործողությամբ ներկայացումով։ Երեկոյի ընթացքում նաև կցուցադրվի սահմաններից ներս ֆիլմը։ 1994 թվականին նկարահանված ֆիլմը Կանդոկոյի սկզբնական հիմնադիրների մասնակցությամբ հումորային ներկայացում է։ Այս նախաձեռնությունը բրիտանական խորհուրդը համարում է հիանալի ուղերձ հասարակությանը, որի միջոցով կկոտրվեն ընդունված կարծրատիպերը։ Անկախ նրանից, լինի պար, լինի ցանկացած աշխատանք, ցանկացած մարդը կարող է անել, նույնիսկ եթե նա ունի հաշմանդամություն։ Ի սկզբանե խումբը հավաքվել էր մի նպատակով՝ համատեղել հաշմանդամություն ունեցող մարդկանց եւ այլ պարողներին մեկ խմբում, բայց հիմնադիր ղեկավարները շատ արագ հասկացան, որ համադրությունը հաջող է եւ ստեղծվում է թատերական մի խումբ։ Հրավիրեցին Բրիտանիայում հայտնի պարուսույսներին, հաղթահարեցին դժվարությունները եւ կայացան որպես ժամանակակից պարի թատրոն, իր տեսակի մեջ առաջինը Միացյալ Թագավորությունում եւ առաջատարներից մեկը ամբողջ աշխարհում։ Մենք չենք ուզում, որ այս խումբը որևէ կերպ տարբերվեր մյուս սովորական պարի խմբերից։ Մենք չենք ուզում խղճահարություն առաջացնել հանդիսատեսի մոտ եւ չենք ուզում, որ մեր գործունեությունը ընկալվի որպես բուժման ձև։ Ձևավորման օրից խումբը բեմադրել է 30 օրիգինալ ներկայացում, արժանացել բազմաթիվ մրցանակների, ելույթներով ներկայացել տարբեր երկրներում եւ մասնակցել Լոնդոն 2012-ի պարալիմպիկ խաղերի փակման արարողությանը։ Այս հաջողությունների մեջ խմբի ղեկավարն առանձնացնում է տասնյակ հաշմանդամություն ունեցող մարդկանց մասնակցությունը։ Այստեղ նրանք կարողացել են ներկայանալ արվեստի բնագավառում, ինքնարտահայտվել պարի միջոցով եւ ձեռք բերել աշխատանքային էթիկա։ Դեն Դոուն արդեն 2 տարի է, ինչ կանդոկոյում է, պրոդյուսերի պարող Կանը այստեղ գտնում է ամեն ինչ՝ նոր ծանոթություններ, ճամփորդություն, մարտահրավերներ, հաղթանակներ։ Պարը ինձ համար առաջին սեր է, որին ես ամեն օր սիրահարվում եմ։ Երբ ես նոր էի պարում, ամեն անգամ բեմ բարձրանալիս մարմնովս դող էր անցնում, եւ հենց այդ ժամանակ ես ինձ ասացի. «Սա է այն գործը, որով ես պետք է զբաղվեմ»։ Մարտի վերջին 2 օրերին 30-ին եւ 31-ին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում Կանդոկոն կներկայացնի պարն իր մեկնաբանությամբ։ Հայաստանյան երկրորդ այցի ավարտին ներառական արվեստի ներկայացուցիչները կանցկացնեն վարպետության դասընթացներ Երևանից եւ մարզերից ժամանած հաշմանդամություն ունեցողների հետ։ Արփինե Հակոբյան, Ռոմա Ղաջանյան, ArmNews։